Կենտրոնի եթերում էպիկենտրոնը շարունակում է աշխատանքը, ես Տաթևիկ Ավետիսյանն եմ, բարի երեկո, օրվա կարևոր իրադարձությունները նախամարոտ։ Չկա Հայաստանում քաղաքական ուժ, որ պատերազմ է ուզում, Բարգավաճ Հայաստանի Ավանի գրասենյակի բացմանը հայտարարել է Գագիկ Ծառուկյանը։ Քննչական կոմիտեի մերժման հետևանքով ամենայն հայոց կաթողիկոսը չի կարողանա մասնակցել Վրաստանի պատրիարքի հուղարկավորությանը։ Դաժանաբար ծեծված մեկամյա Ալեքսի կյանքը փրկել չի հաջողվել, ինչ են հայտնել Արաբկիր բժշկական կենտրոնից։ Երևանում օդի, փոշու եւ ազոտի երկօքսիդի պարունակության կոնցենտրացիան կրկին հատել է թույլատրելի սահմանը։ Թրամփը հայտարարել է, քննարկում են ռազմական գործողությունները կրճատելու հարցը։ Արարչին պատասխանել է, կմերժեն ժամանակավոր զինադադարը։ Կառուցել կայուն եւ անվտանգ Հայաստան, սահմանները պահել անառիկ, վերականգնել արդարությունը։ Սրանք առաջարկ Հայաստանի նախագծի առաջնահերթություններն են։ Ծրագրի հիմնադրույթների մասին խոսել է Գագիկ Ծառուկյանը Ավան վարչական շրջանում բացված Բարգավաճ Հայաստան կուսակցության նոր գրասենյակում։ Թիմակիցների եւ քաղաքացիների հետ հանդիպմանը Գագիկ Ծառուկյանն ընդգծել է, որ կուսակցության դռները պետք է բաց լինեն բոլորի առջև, իսկ մարդկանց խնդիրները պետք է լսել եւ լուծել միասնական ուժերով։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նոր բացված գրասենյակը Ավանում է, Խուդիակով 1, Կոտորակ 1 հասցեում։ Կուսակցության գրասենյակի դռները բաց են բոլորի առաջ։ Գագիկ Ծառուկյանը թիմակիցներին հորդորում է լսել քաղաքացիներին, լուծումները միասին գտնել։ Ոչ թե մեկ ինչ-որ միած սենյակում պատի լուրջ դեմքով մարդիկ նստեն ծրագիր կազմեն, այլ պետք է մարդկանց լսենք խնդիրը, պրոբլեմը, դժվարությունը ու դարդուցավը։ Մեր բոլորի նպատակը մեկն է։ Այս վիճակից դուրս գալն է, կարգավորելը, երաշխավորած խաղաղություն, տնտեսության զարգացում, բարեկեցություն, մեզ մոտ ոչ թե մանդատի կռիվ է կամ այսօր դաշինքի կռիվ է, այլ հիմնական հարցը, որ մենք պետք է այսօր հաշվի առնենք ոչ թե պաշտոն, այլ պետությունը։ Երկրորդը ոչ թե իմ մանդատը, այլ արդյունքը, որ մենք ամբողջ աշխարհի հայերով պետք է միասնական լինենք, այս վիճակից դուրս գանք։ Մեր մոտ դռները բաց է բոլորի համար։ Մենք պատրաստ ենք քննարկելու, լսելու ու ամենակարևորը մենք ժողովրդին սուտ չենք ասելու։ Ինչ որ ձևի համար, ինչ որ տեղի համար, շատ հասարակ պարզ, անհնարին ոչինչ չկա։ Քաղաքական ուժի նպատակը կայուն, անվտանգ եւ զարգացող Հայաստան կառուցելն է, արդարության վերականգնումը։ Ամենակարևորը երկրի սահմաններն անառիկ պահելն է, չկա Հայաստանում քաղաքական ուժ, որը պատերազմ է ուզում, նշում է Ծառուկյանը։ Իմ ուզածը, որ խաղաղություն լինի, այսօր ոչ մեկը պատերազմ չի ուզում, պատերազմից օգուտ չկա։ Նույն էլ կռվից օգուտ չկա, սա բոլորը գիտեն։ Մենք պետք է բոլորի հետ լավ լինենք, մենք պետք է թշնամի չունենանք, կարողանանք լավ հիմնական դաշնակիցներ պետք է ունենանք, տնտեսությունը պետք է զարգացնենք, մեր մտահոգությունը մեր երկիրն է, մեր ժողովուրդն է, մեր երեխաները թողնեն մեր ապագան են, որ մենք թողենք արժանապատիվ ապագա, որ նրանք գլուխները կա խեղճացած պատված չզգան իրար, թե չէ այդ վիճակում մեզ ամոթ է, ամբողջ աշխարհի հայությանն ամոթ։ Անդրանիկ Թևանյանը 3 հիմնական խնդիր է նշում, որոնց մասին մարդիկ հայտնել են հանդիպումների ժամանակ՝ անվտանգային, սոցիալ-տնտեսական եւ բարոյահոգեբանական։ Մարդկանց հետ շփվելուց արդեն վեր են հանել են խնդիրները, որոնց պատասխանները մարդիկ սպասում են եւ պետք է ամեն ինչ անենք, որ այդ ճշնամանքի միջավայրը վերանա եւ մարդիկ համագործակցաբար կարողանան իրենց կյանքը կազմակերպել։ Գործում պետք է լինեն մասնագետներ, փորձառու մարդիկ, ովքեր արդյունք են ցույց տվել։ Պետք է հաշվի չառնել ոչ ազգանունը, ոչ էլ կուսակցական պատկանելությունը։ Գործը, կուսակցական պատկանությունը, գործից հետո խնդիր չկա։ Ավանի նորաբաց գրասենյակում հավաքվածները տարբեր հարցեր ունեն, ամեն մեկը մի խնդիր ունի, ու Գագիկ Ծառուկյանի առաջարկած լուծումը հետևյալն է։ Իմ նպատակը, որ իմ ժողովուրդը լավ ապրեն, երաշխավորած խաղաղություն լինի, տնտեսություն զարգանա, որ մարդ ընտանիք մտնելուց երջանիկ լինի, գլուխը չկախի։ Մեր ազգ աշխատողը, միայն պետք է պայման ու հնարավորություն ստեղծվի։ Ոնց որ ընտանիքի ղեկավարը իր ընտանիքի անդամների մասին է մտածում, պետությունն էլ ղեկավարը իր ժողովրդի մասին պետք է մտածի։ Իմ սիրտը ցավում է, ես որպես հայ, ինձ շատ վատ եմ զգում, որ ասենք ես խեղճացած, պարտված վիճակում աշխարհում եք շփվում եմ։ Սա աշխարհի ազդեցիկ հայրդ է, երևացող մարդկանց հետ է։ Պետք է ազգովի միավորվենք, որ մեր մեջ կուղենք, որ աշխարհը մեզ հարգի,
որ մենք ունենանք լավ դաշնակիցներ։ Ես չեմ ասում, որ չէ պետության հետ մենք պետք է թշնամի լինենք, սաղ հետ էլ լավ պետք է լինենք։ Իզաբելլա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Հեծը պետականացնելու օրենքն ապօրինի ճանաչելու համար սահմանադրական դատարան դիմելու միջնորդությունը դատարանը մերժեց։ Օրենքը, որով պետությունը կարող է ձեռք բերել հեծը մնաց ուժի մեջ։ Վարչական դատարանում Տաշիր կապիտալն ընդդեմ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի գործի քննություններ։ Տաշիր կապիտալը վիճարկում էր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հեծի կառավարման լիցենզիայի ծրկելու որոշումը։ Հայցվոր կողմի դիտարկմամբ հանձնաժողովի որոշումները լիցենզիան հետ կանչելու եւ ժամանակավոր պետական կառավարիչ նշանակելու մասին ընդունվել են առանց համապատասխան փաստական հիմքերի եւ գործի հանգամանքների սխալ մեկնաբանմամբ։ Դավիթ Ղազինյանը հայտնեց, որ դատարանը մերժել է հեծ կառավարչին եւ հանձնաժողովի նախագահին որպես վկա ներգրավելու Տաշիր կապիտալի միջնորդությունը։ Հեծը հանրային գերակաշռ ճանաչվելու որոշումը մինչեւ մայիսի 25-ը հետաձգվել է։ Մինչև մայիսի 25-ը կլինի բանակցությունների փուլ, հետո նոր գնա գերակաշռի։ Մենք հակված չենք այդ բանակցություններին, հաշվի առնելով իրենց եւ կատարած առաջարկը առաջին տեղյակ ենք բնականաբար ինչի մասին է խոսքը, մի խոսքով այդտեղ բանակցությունների եզր ես չեմ տեսնում։ Հեծի գործը որպես այդպիսին դասագրքային գործ է դառնում։ Այսինքն ինչպիսին չպետք է լինի կառավարությունը, ինչպիսին չպետք է լինի դատարանը, որովհետեւ այստեղ մենակ հեծի խնդիրը չի։ Եթե հիշում եք, Սամվել Կարապետյանը ասել է թքած ունեմ հեծի վրա որպես գույք, այստեղ ոչ անձի խնդիր է, ոչ ֆինանսական խնդիր է, ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, եթե Սամվել Կարապետյանը 1 սանտիմետր հետքայլ կատարեր, հեծը փաթեթավորված հանձնելու հետ մի քանի անգամ էլ ներողություն խնդրեին։ Գարեգին երկրորդը չի կարողանա մասնակցել համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլյա II-ի հուղարկավորությանը, չնայած նրան հատուկ հրավեր էին ուղարկել, հայտնել է փաստաբան Արա Զոհրաբյանը։ Ըստ փաստաբանի քննիչը մերժել է ամենայն հայոց կաթողիկոսի խափանման միջոցը վերացնելու միջնորդությունը, շեշտելով, որ սա երկրի վարկանիշը վնասող հերթական ապօրինությունն է։ Ցավալի լուր։ Արաբկիր բժշկական կենտրոնից Էպիկենտրոնին հայտնեցին, որ խորթ մոր կողմից դաժանաբար ծեծի ենթարկված 1 տարեկան Ալեքսը մահացել է։ Նրա կյանքը փրկել չի հաջողվել։ Նա մարտի 16-ին կլինիկական մահ ախտորոշմամբ ընդունվել էր Արաբկիր բժշկական համալիր։ Բժիշկներին այդ պահին հաջողվել էր վերականգնել երեխայի կենսական ֆունկցիաները։ Վերջին օրերին նա գտնվում էր վերակենդանացման բաժանմունքում ծանր վիճակում, եւ բժիշկները շարունակում էին պայքարել նրա կյանքի համար։ Ցավոք, մարտի 21-ին արձանագրվել է երեխայի կենսաբանական մահը։ Երևանում փոշու եւ ազոտի երկօքսիդի պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Հիդրոթերապևտաբանության եւ մոնիթորինգի կենտրոնը ներկայացրել է մթնոլորտային օդի որակը մարտի 10-ից 16-ը։ Մասնավորապես թույլատրելի նորման գերազանցվել է կենտրոն, Նոր Կարապկիր վարչական շրջաններում։ Ազոտի երկօքսիդի պարունակությունը գերազանցվել է նաեւ Շենգավիթում։ Հայաստանի մարզերի բնակիչները հնարավորություն ունեն եւ ունենալու են ծանոթանալու Հիսուսի արձանի ստեղծման պատմությանը։ Ստեղծման պահից մինչեւ հիմա կատարված աշխատանքի մասին պատմում են լուսանկարները, որի ցուցադրությունը հասավ Արմավիր։ Մենք մասնակիցն ենք պատմության կերտմանը խորագրով ցուցահանդեսի հայաստանյան շրջագայության հաջորդ կանգառը Արմավիրն է։ Մարզերի բնակիչների համար սա եզակի հնարավորություն է իմանալու Հիսուսի արձանի ստեղծման պատմության մասին ավելի պատկերավոր ու տպավորիչ։ Շատ կարևոր է, որ այս հպարտության մեծ ու կարևոր առիթը մեզ տալիս է պարոն Ծառուկյանը եւ տալիս է հնարավորությունը նաեւ հասարակությանը, հայ ժողովրդին, որպեսզի մենք եւս դրա մասնակիցը լինենք։ Առաջիկա 2 օրերում եւս շարունակական է լինելու այստեղ Արմավիրում ցուցահանդեսը, որից հետո կտեղափոխվի արդեն մեր մյուս մարզեր։ Այս արձանը կարող է դառնալ հոգևոր ինքնագիտակցության նոր զարթոնքի խորհրդանիշ, սերունդների համար արժեքային կողմնորոշիչ, համախմբման կենտրոն հավատքի շուրջ եւ միջազգային հանրության համար հստակ վկայություն, որ Հայաստանը շարունակում է ապրել իր քրիստոսակենտրոն առաքելությամբ։ Արմավիր քաղաքի ցուցասրահը բազմամարդ է։ Այստեղ են տարբեր տարիքի քաղաքացիներ, որոնք հիացած են փրկչի աշխարհում ամենաբարձր արձանի շինարարությամբ եւ ողջունում են հզոր նախագծի գաղափարը։ Բավականին պահանջված
բովանդակություն է այսօրվա մեր հավաքը, որովհետև իրոք մենք հեռացել ենք մի քիչ մեր արմատներից, շատ լավ է, որ նման միջոցառումներով կարողանանք վերականգնել մարդկանց մոտ հավատը, մեր արմատները եւ նաեւ մեր հայրենիքը, մեր հայրենի հողը։ Արձանին նայելով դու պիտի հիշես, որ դու ինքդ քրիստոնյա ես, ու պիտի ազատ արձակես ամեն զեղություններ քեզանից, որպեսզի ապրես ճիշտ Աստծուն նվիրված, Աստծուն հաճելի կյանքով։ Շատ հզոր է ամեն ինչը։ Ես անձամբ շատ լիարժեք, սենց ինձ լավ եմ զգում այս ամեն ինչը տեսնելով։ Սա մեծ խթան կլինի մեր զբոսաշրջության զարգացմանը, որը նաև մեր երկրի տնտեսության համար մեծ օգուտ կբերի։ Արմավիրուն ֆոտովավերագրությունը կհանգրվանի մի քանի օր, հետո կշրջի Հայաստանի մյուս մարզերով, հասցնելով այն հիմնական ուղերձը, որ հատիսի գագաթին վերխոյացող արձանն իրապես դառնալու է ազգային վերածննդի ու ներքին համերաշխության խորհրդանիշ։ Ալինա Սահակյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը 25 տարեկան է։ 25-ամյակի առիթով պաշտոնական ընդունելությանը հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահը ընդգծեց, որ 25 տարիների ընթացքում նրանք անվերջ գնացել են կառույցը կայացնելու ճանապարհով, մշակվել են կարգերը, լիցենզավորման համակարգը, հեղինակային իրավունքի պահպանման նորմերը եւ ներդրվել է թվային հեռարձակման մոդելը։ Բացի այդ, այս տարիներին հանձնաժողովի հիմնական նպատակներից է եղել հանրության վստահության ամրապնդումը։ Տիգրան Հակոբյանի խոսքով շատ բան արդեն իսկ արվել է, սակայն նոր մարտահրավերները նույնպես բազմաթիվ են։ Այն մարտահրավերները եւ սպառնալիքները, որոնք կանգնած են մեր առջև, ոչ միայն տեսահոլովակական մեդիայի, այլ նաեւ ամբողջ մեր հասարակության առջև, նրանք լուծման կարիք ունեն։ Շատ ժամանակ նորմ է դարձնում հայախոսությունը, deepfake-ը, ապատեղեկատվությունը, չարության խոսքը։ Առաջինը դա համացանցն է, որը գործում է կարգավորումներից դուրս եւ այսօր դիտարկել դա միայն որպես ազատ լրագրության հարթակներ սխալ կլիներ, եւ երկրորդը դա արհեստական բանականության շնորհիվ ստեղծվող սինթետիկ բովանդակությունն է, որին մենք արդեն ականատես ենք լինում եւ առանց պատնեշներ դնելու այս երկու սպառնալիքների դեմ մենք լրջագույն խնդիրներ կունենանք։ Միացյալ Նահանգները քննարկում է լայնածավալ ռազմական գործողությունները կրճատելու հարցը, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահը։ Դոնալդ Թրամփը միաժամանակ ասել է, որ ինքը չի ուզում հրադադար, քանի որ հրադադար չի լինում, երբ բառացիորեն ոչնչացնում ես հակառակորդին։ Չնայած դրան, Սպիտակ տան ղեկավարը կոչ է արել Եվրոպային, Կորեային, Ճապոնիային եւ Չինաստանին, որպեսզի նրանք միջամտեն Հորմուզի նեղուցը վերաբացելու հարցում։ Մեզ Հորմուզի նեղուցը հարկավոր չէ, ասել է Թրամփը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին մերժել է ժամանակավոր զինադադարի կոչերը, պնդելով, որ ցանկացած լուծում պետք է երաշխիքներ ներառի հետագա հարձակումների դեմ, ինչպես նաև հակամարտության ընթացքում պատճառված վնասի փոխհատուցում։ Նա նշել է, որ Թեհրանը պատրաստ է աջակցել համաշխարհային էներգակիրների մատակարարման հիմնական զարկերակ Հորմուզի նեղուցով ճապոնական նավերի անցմանը։ Իրանի արտաքին գործերի նախարարի խոսքով Թեհրանը չի փակել ռազմավարական ջրային ուղին, սակայն սահմանափակումներ է մտցրել այն երկրների նավերի համար, որոնք առնչություն ունեն Իրանի դեմ իրականացված հարձակումներին։ Իրանը անօդաչու թռչող սարքով հարվածներ է հասցրել Բաղդադում գտնվող Վիկտորիա ամերիկյան բազային։ Իսլամական Հանրապետությունը հարվածել է նաև Իրաքում գտնվող քրդական ուժերին։ Համացանցում կադրեր են հայտնվել Երուսաղեմի հայկական թաղամասից, որն ավերվել է իրանական հրթիռի գրոհի հետևանքով։ Կադրեր են հրապարակվել նաև Ռիշոն Լեցիոն քաղաքի մանկապարտեզի տարածքից, որի մոտակայքում է ընկել իրանական հրթիռներից մեկը։ Ամերիկա-իսրայելական ուժերը կրկին գրոհել են Բանդատ Աբասի օդանավակայանը։ Տեսանյութերից մեկում ֆիքսված է Իրանի Դեսֆուլ քաղաքին հասցված հարվածի պահը։ Կրակի տակ է եղել նաև Հեղափոխության պահապանների կորպուսի ստորգետնյա հրթիռային գործարանը։ Իրանական աղբյուրների փոխանցմամբ հարվածը ոչնչացրել է մեծ թվով պատրաստի հեռահար հրթիռներ եւ շարքից հանել գործարանը։ Նաև հարված է հասցվել Թավրիզում գտնվող Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսի բազային։ Իսկ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարության ղեկավար Բրեդ Քուփերը հայտարարել է, որ Իրանի նավատորմը չի նավարկում։ Նրանց մարտավարական կործանիչները չեն թռչում եւ նրանք կորցրել են հրթիռներ արձակելու ունակությունը։ Միաժամանակ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը ասել է, հարվածների ուժգնությունը առաջիկա շաբաթներին կաճի։
Ինչպես է Ադրբեջանը հայաթափված Արցախում ջնջում հայկական հետքը։ Կորեացի բլոգեր Յոն Մինին հաջողվել է Ալիևի ռեժիմի աչքից հեռու սենսացիոն բացահայտումներ անել։ Բլոգերն այցելել է Ստեփանակերտ եւ Շուշի, նկարահանումներ արել ու ցույց տվել Արցախի դե արմենիզացիայի դաժան ընթացքը։ Մարդկանց անավարտ ծրագրերը, ուրվականի վերածված քաղաքներն ու դիտավորյալ աղավաղվող եկեղեցիները տեսախցիկի օբյեկտիվում են։ Սա Արցախն է, ամբողջական հայաթափումից 2.5 տարի անց։ Դատարկ փողոցներ, կիսաբաց դռներ եւ քար լռություն։ Կորեացի բլոգերը բացահայտում է, թե ինչ ձեռագիր է դրոշմում Ալիևը հազարամյա հայկական հողի վրա։ Յոն Մինն աշխարհին ցույց է տալիս, որ 120,000 մարդու իրավունքները դեռևս մնում են ոտնահարված, իսկ նրանց տները գերության մեջ։ 129 երկրների մեջ սա իմ ամենածանր ճանապարհորդական օրն էր, խոստովանում է բլոգերը։ Առաջին ռեակցիան՝ ողբերգություն եւ տխրություն։ Երբ տեսնում ես այս լեռները, հասկանում ես, որ սա այլ հող է, սա այլ մարդկանց հող է։ Այս հուշարձանը տատիկ պապիկը դեռ կանգուն է միայն քարոզչության նպատակով, աշխարհին հանդուրժողականություն ցույց տալու համար։ Նայեք քարերին, ադրբեջանցիներն իրենց անուններն են փորագրել հայկական սուրբ հուշարձանի վրա։ Բլոգերը պատմում է ուրվական քաղաքի մասին, որտեղ պատշգամբներից դեռ կախված է լվացքը։ Բաց պատուհանները վկայում են, թե որքան շտապ են մարդիկ ստիպված եղել լքել իրենց հազարամյա հայրենիքը։ Յոնը ապշած է, որ ամեն ինչ տեսագրելու այս դարաշրջանում ադրբեջանցիները միտումնավոր տարածել են տանջանքների տեսանյութերը որպես ահաբեկման միջոց։ Դա հայրենիք պաշտպանելու մասին չէր, ասում է կորեացին ու անցնում առաջ։ Հաջորդ կանգառը Շուշին է։ Հայկական հին շենքերի վրա ադրբեջանցիները պաստառներ են խփել, թե իբր շքեղ հյուրանոցներ են սարքելու։ Նրանք վերականգնել են մզկիթները, բայց հայկական եկեղեցիները փակ են կամ այսպես կոչված նորոգման մեջ, որի իրական նպատակը ձևախեղումն է։ Ավերված շենքեր եւ տեսնում եք ծանր տեխնիկան, որը գալիս է նոր բաներ կառուցելու։ Սա ինչ որ անավարտ կամ վնասված շենք է, կոտրված պատուհաններով։ Ես տեսա նաեւ հին շենքեր, որոնք նորոգվում եւ ներկվում էին, բայց զարմանալիորեն տեսա նաեւ կիսաքանդ ու ահավոր վիճակում գտնվող շենքեր, որտեղ մարդիկ էին ապրում։ Դա ուղղակի մի խելահեղ քաոս է։ Մարդիկ պարզապես յուրացնում են այն ամենը, ինչ դատարկ է մնացել։ Սա խելագարություն է։ Ապա հայկականացում, սա է այն տերմինը, որով Յոն Մինը նկարագրում է այսօրվա Արցախը, քանդված խորհրդարան, վիրավոր հուշարձաններ եւ օտար անուններով պղծված պատեր, բայց չնայած պատմությունը վերախմբագրելու Ալիևյան փորձերին, բլոգերը եզրակացնում է, Արցախի լուր պատերը շարունակում են խոսել հայերեն, նույնիսկ երբ աշխարհը նախընտրում է խուլ ձևանալ։ Ալինա Սահակյան, Էպիկենտրոն։ Եվ վերջում հոսանքի պլանային անջատումների մասին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԱԿ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 23-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Կենտրոն վարչական շրջան 11-ից 17, Այգեստան թաղամաս 1, 2, 9, 10, 11 փողոցներ մասնակի, Սայաթ Նովայի պողոտա 35, 37, 39 շենքեր, Վարդանանց պողոտա 96-ից 107 առանձնատներ, Չարենցի փողոց 40, 42, 44 շենքեր, Աջափնյակ վարչական շրջան 10-ից 16, Ալիխանյան եղբայրներ փողոց 1, 2, 3, 4, 5, 6, 6-ի 1, 7, 8 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Մեծարենցի փողոց մասնակի, Քրքորյան փողոց 16, 31-ի B, 32B, 33G, 32V, 23-ի 17 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան 10-ից 16, Վանթյան փողոց մասնակի, Շենգավիթ վարչական շրջան 10-ից 16, Ներքին Շենգավիթ 9 փողոց 2, 3 հանրակացարաններ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Բագրատունյաց պողոտա 28 շենք եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Նուբարաշեն վարչական շրջան 10-ից 16, Նուբարաշեն 8, 10, 12 փողոցների առանձնատներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արմավիրի մարզ 10-ից 16, Մուսալեր գյուղ մասնակի, Արարատի մարզ 11-ից 12-ից 30, Այգեստան գյուղ մասնակի, 11-ից 13, Նորաբաց եւ Դարակերտ գյուղեր մասնակի, 13-ից 30-ից 14-ից 30, Մրգավետ գյուղ մասնակի, 13-ից 30-ից 15, Մրգանուշ գյուղ մասնակի, Վայոց ձորի մարզ 11-ից 13-ից 30, Ագարակաձոր, Արենի գյուղեր մասնակի, Կոտայքի մարզ 11-ից 16-ից 30, Զովունի գյուղ մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Զովունի գյուղ 1, 2, 3,
11 փողոցներ, Նոր Հաճն քաղաք մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Ջուլֆյան եւ Պարքևաշեն թաղամասեր, Իսահակյան 1, 2, 3 փողոցներ, Էդիկ Տորոզյանի փողոց, Գեղարքունիքի մարզ, 11-ից 12-ը Գավառ քաղաք Հացառատ թաղամաս մասնակի, Հացառատի կինոթատրոն, Հացառատի ջրմուղ, Արծրունի եղբայրներ փողոց, Բոշնաղյան եւ Դաշտոյան փողոցներ, Թորսոյի թաղ, Գավառի ԳԳՄ, Կաբելագործների փողոցի շենքեր եւ առանձնատներ, Աբրահամյանի փողոցի բնակիչ բաժանորդներ, 12:40-ից 14-ը Գավառ քաղաք մասնակի, Գեղարքունիքի մարզպետարան, ԱԱԾ ծառայություն, Քնչական կոմիտե, Գավառի շուկա, ՎՏԲ Հայաստան բանկ ՓԲԸ, Հայ բիզնես բանկ ՓԲԸ, Գավառի մարզադպրոց, ՀՕԱԿ, Գավառի դրամատիկական թատրոն, ԱԳԲԱ բանկ ԲԲԸ, Արա Նանե ՍՊԸ, Հայ էկոնոմ բանկ ԲԲԸ, Գավառի ոստիկանություն, դատարան, Գեղարքունիքի մարզային ոստիկանություն, Գավառի պետական բժշկական քոլեջ, Գավառի զինկոմիսարիատ, Քյավառ հեռուստատեսություն ԲԲԸ, Արաբկիր բժշկական համալիր, Բոշնաղյան, Սայադյան, Նալբանդյան, Սայաթնովայի, Ազատության փողոցների մասնակի հատվածի բնակիչ բաժանորդներ, 14-ից 15-ից 20 Գավառ քաղաք Մովսիսյան, Գրիգոր Լուսավորչի եւ Անդրանիկի փողոցների բոլոր բնակիչ բաժանորդներ, Քաղաքապետարան, նախկին Յունիբանկ ընկերության հարակից տարածք, Պեկ եկամուտների գրասենյակ, 12-ից 15-ը Մարտունի բնակավայր մասնակի, Հերացու, Արցախի, Կոմիտասի փողոցներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 12-ը Թթուջուր գյուղ, առաջին, երկրորդ, երրորդ փողոցներ, թիվ 4 դպրոց, 12-ից 12:30 Թթուջուր գյուղ, 5-րդ, 6-րդ, 7-րդ փողոցներ, 13-ից 13:30 Թթուջուր գյուղ, 11-րդ, 12-րդ, 15-րդ փողոցներ, 14-ից 14:30 Թթուջուր գյուղ, 12-րդ, 15-րդ փողոցներ, Տավուշի մարզ, 11:30-ից 14:30 Դիլիջան քաղաք, Շամախյան եւ Կալինինի փողոցներ մասնակի, 11-ից 15-ը Մովսես, Վերին Կարմիր աղբյուր գյուղեր մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Սյունիքի մարզ, 10-ից 12-ը Սիսիան քաղաք, Գայի, Զորավար Անդրանիկի, Իսրայելյան, Խրիմյան Հայրիկ, Թանգի, Շահումյան, Չարենցի, Սևակի, Սիսական, Սյունիքի, Ռաֆի փողոցներ եւ Շիրակի նրբանցք, 12-ից 14-ը Սիսիան քաղաք, Գայի, Շահումյան փողոցներ եւ Շիրակի նրբանցք, Ույծ գյուղ, սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաեւ այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 եւ 080 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Այսքանը այս թողարկմանը։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։